Սաղմոս 127. Ալելույա, ալելույա. Եթե դերը չվահե դունը, բարապ դեղ գհոգնին զայն շինողները։ Եթե դերը չվահե քաղաքը, զուր դեղ արդուն գմնան անոր բահաբանները։ Այսօր երկնայինները ուրախացան երկնավորներու շնորհքության համար։ Որովհետև Արարածները նորոգող հոգին սուրբ վերնադուն իջավ և Արաքյանները իր մով նորոգեցան։ Այսօր եգեղեցո ծառայողներ ծնձության կդոնեն սուրբ հոգին կալուստը։ Որով զարդարվեցան լուսապայլ և կերազան ծավես բայցար սկեստովը։ Եվ սերովպեներուն հետ երեք սրպյան երկ երկ։ Ալելույա, ալելույա, թուն, որ բարձրյալը քեզի աբավեն դարձուցիր, ոևէ չարիք բիդի չհասնի քեզի, ոևէ փորձանք բիդի չմոդենա կուդանըց։ Տրվակ մեր դիրոջ Հիսուս Քրիստոսի գյանքեն։ Հիսուս Երիքով մտավ և գանցներ քաղաքեն։ Զաքեոս անունով մարդը, որ մաքսաբեր էր և հարուստ, գուզեր դեսնել, թե ով է Հիսուսը, բայց ամպոխին բաճարով չեր հաչողեր, քանի գարջահասակ էր։ Ուստի առաջ վազեց և ժանդատզենի իմը վրա ելավ, որբեսի դեսնե, որովհետև Հիսուս այդ տեղեն պիտի անցներ։ Հիսուս երբ հասավ այդ տեղը, վեր նայեցավ և հսավ. Զաքեոս, աջաբարե, վարիչիր, որովհետև այսօր պետք է դունդ գիշերեմ։ Զաքեոս աջաբարելով վարիչավ և ուրախությամբ ընդունեց Հիսուսը։ Բոլոր անոնք, որոնք տեսան ասիգա, սկսան մրտմրտալ և ասել, այս մարդը մեղավորի մի դունը քնած հույր եղավ։ Զաքեոս ոտքի ելավ և դիրոջը ասավ, դեր, ահա ունեցածիս գեզը աղքատներում պիտի դամ, և եթե ոևէ մեկը անիրաված եմ, քարաբադիկ պիտի հատուցանեմ անոր։ Հիսուսը ասավ անոր, այս տունը այսօր բրգվեցավ, քանի այս մարդն ալ Աբրահամի զավակ է, որովհետև մարդու որդին եկավ գործվածը պնդրելու և բրգելու։ Դեր ողորմյա, դեր ողորմյա, դեր ողորմյա։ Ով դեր, ամենագալ և ամենագարո Աստված, թուն, որ բարքևիչը ամեն պարիքներու և բոլոր հաջողությանց։ Ահա այս ծարաներդ անթուլ գերբով աշխատեցան և դկնեցան կուսուրպ երյուղովդ և հիմա հասած է բահը, որ վայելեն իրենց դկնաչան աշխատանքին և արտար վաստագին արդույնքը։ Արդ դեր, օրհնես իրենք, հու երկնարակ օրհնությամբդ և շնորհե, որ կու օրհնությամբդ անվրդով գերբով վայելեն իրենց աշխատանքին արդույնքը, գոհությամբ և ուրախությամբ։ Օրհնե դեր այս բնակարանը, ես զայն հերու բահե, ամեն չարիք է և փորձանք է, կու ողորմությանդ շնորը արադր է այս տան վրա, զայն կու սիրույթ և երգուղիթ վրա հաստատ է, որովհետև ոևէ դուն միայն քեզ մով գշինվի և գբահվի, գպարքավաճի ու գբայծարանա, իսկ առանց քեզի զուր դեղ գհոգնի զայն շինողները։ Եվ որովհետև այս դամ բնագիչները քեզի վստահեցան,
թող իրենց հույսը աստվածային օրհնությամբ բսակվի, ով դեր, որպեսի անդադար շնորհակալությամբ օրհնապանեն ամենասուրբ երորդությունդ, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, այժմ և հավիտյանս հավիտենից, ամեն։ Սուրբ խաչին ապավինելով աղաչենք, որ Դերը անով մեզ ազատե մեր մեղքերեն և իր ողորմությամբ բրգե, ամենագալ Դեր մեր Աստվածը բրգե մեզ և ողորմիր մեզ։ Դեր ողորմյա, Դեր ողորմյա, Դեր ողորմյա, Քրիստոս մեր Աստվածը, Սուրբ և պատվական խաչիդ Հովանիին դակ, խաղաղության մեջ պահե և օրհնե այս տունը և անոր մեջ բնագող գուծարաներդ։ Բրգե երևելի և աներևույթ դշնամիներեն և արժանի երեկոհությամբ պարավորելու քեզ, Հորը և Սուրբ Հոգիներդ միասին, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից, ամեն, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Հայր մեր, որ հերգինս ես, Սուրբ Եղիցի անուն քո, Եկեսե արքայություն քո, Եղիցին կամք քո, որպես հերգինս և հերգրի, ըզհաց մեր հանապազորդ, դուր մեզ այսօր, և թող մեզ սպարդիս մեր, որպես և մեկ թողունք մերոց պարտաբանած, և մի դանիր զմեզի փորձություն, այլ պրգյա զմեզի չարեն, զիքո է արքայություն և սորություն և պարգ, հավիտյանս հավիտենից, ամեն։